մարդիկ լսեք, այդ միշտ եւ հավետյան լույս է, որովհետեւ Հայաստանը պետություն է եւ դիտերպես միջազգային արենայում միշտ առաջքա։ Հիմա վարչապետը ասում է, որ կոռուպցիայի դեմ է պայքարելու հավատում եք ասել։ Ընդ որում ցանկացած կառավարություն Հայաստանի դիտերպում առաջի գործումներից մեկը կոռուպցիայի դեմ պայքարն է։ Ոչ, նորություն է մեզ համար, որովհետև մեր ժողովուրդը ամենթատ խոսում է այդ մասին, և շատ լավ կլինի, որ ինչ որ գործեր բացվեն, եթե դրանք իրոք կան։ Բայց մենաշնորի մասին այդքան հստակարտային չի, Պարոն Սարգսյան, կարծես թե նորություն էր, հա, վարչապետի։ Մենաշնորը դա ցանկալի երևույթ է պետության, դա բոլոր պետություններում է այդպես, բայց այդ մենաշնորը պետք է իրական լինի։ Եվ ոչ թե այստեղ այնտեղ ինչ-որ մի բան անելով դարձնել մենաշնորը։ Իհարկե խնդիրներ կան, պետության մեջ ապրանքներ կան, որոնք մենաշնորը պետք է լինեն։ Եվ նա միայն Հայաստանում չէ։ Այստեղ խնդիրը ոչ թե մենաշնորների դեմ պայքարն է, այլ խնդիրը նա է, որ այդ մենաշնորները ճիշտ առաջանան։ Պետական մենաշնորի մասին չի խոսքը, մեղ շաքարի, բանանի կամ բենզինի մենաշնորի մասին։ Դրանք էլ Հայաստանը փոքր երկիր է, և նույնիսկ եթե մենաշնոր է լինի այդ ուղղությամբ, հնարավոր է, բայց ճիշտ ճանապարհով լինի։ Պարոն Սարգսյան, ինչու Կարեն Կարապետյանը փաստել ոչ իշխանության, ոչ ընդդիմության և ոչ էլ հասարակության աջակցության կարիքը չունի, չդիմեց համեն այն դեպս ձեզ։ Ես կարծում եմ ինքը և ընդդիմության, և իշխանության, և հասարակության աջակցության կարիքն ունի, դրա ամբողջ ներկայացրած ծրագիրը հենց բխում էր դրանից, որ այդ ամեն ինչը ինքը որպես նախաձեռնող առաջում գնում է, մնացածները պիտի կարողանան օժանդակել։ Որևէ երևույթ տվյալ պետության ներսում, մեկ անձով, 10 անձով, 15 անձով չի, այդպես առաջ չի գրում, նաև հասարակությունը պիտի մասնակցի։ Եվ ես կարծում եմ, որ առաջիկայում մենք որոշակի արդյունքներ կտեսնենք։ Ես ասեմ, շատ քննարկվեց նրա այն հայտարարությունը, որը կարող է ներկրել եւ արտահանել իր ցանկը, իսկապես դա հնարավոր է։ Ես կարծում եմ, մեր բոլորի խնդիրը այս տարիներին հենց դա է եղել։ Մշտապես մտածել ենք այնպես անել, որ բոլոր մարդիկ, ովքեր ուզում են ներմ ու ձել արտահանել, կարողանան հանգիստ ճանապարհով այդ խնդիրը լուծել։ Այդ իմաստով շատ շուտով, շատ առաջին ընթացքում բավականին լուրջ դերակատարում կունենա նաև կառավարությունը։ Առաջիկա 6 ամիսն է, Պարոն Սահակյան։ Ասեմ հետևյալը, ըստ նախագծի, իհարկե ընդհանրապես որպես նախագծ է, բայց արագ կատարվող գործողություններ, որոնք այս պահին անհրաժեշտ են, բնականաբար նախագծում կա։ Ինչու ենք ասում 6 ամիս, իհարկե շատերը հավատում են 6 ամսին, ես որովհետև ոնց շատ լավ ակնկալիքներ ունեմ ապագայի նկատմամբ, 17-ին ազգային ժողովի ընտրություններն են, բնականաբար եթե հանրապետականը էլի առաջին դերում լինի, կարծում եմ այնպիսի ծրագիր է, որ հնարավոր է ավելի բազմացնել և ավելի այսպես մոտեցումներ ձևավորվել, որպեսզի ապագան ավելի հնարավոր լինի մեր ազգի, մեր ժողովրդի համար։ Այդ դեպքում կրկին Կարեն Կարապետյանը կլինի վարչապետ, Պարոն Սահակյան։ Դե գիտեք, Պարոն Սահակյանը երկու չէ որոշում։ Երկրորդ թիմը կհաղթանակի, թիմը ինքը կնստի, կորոշի, որ պիտի լինի, իսկ այնպես վարչապետը մեկն է, ինչ որ մեկը պիտի լինի։ Իսկ որովհետև նա ժողովրդի բարի այսպես մոտեցումները, ցանկությունները, նրա նկատմամբ ունեցած իր ձերը եթե կան, ես կգնահատեմ, որ ինքը շարունակական պրոցեսի մեջ է։ Դուք կարծում եք Կարեն Կարապետյան ժողովրդի այսպես երազած եղունքների վարչապետ է, բանս։ Եթե ինձ ժողովուրդը, ժողովրդի երազած ժողովուրդը սովորաբար վարչապետներ, չգիտեմ, ազգային ժողովի նախագաներ չի երազում ունենալու համար։ Ժողովուրդը ուզում է ընդամենը կուշտ ապրել, իր որդիներին, իր զավակներին լավ պայմաններում տեսնել, այս հրամասին է մեր ժողովրդի երազանքը, և ոչ թե իմ կամ մի ինչի մասին։ Շնորհակալություն։